անդրադարձավ ինձ։ Ղազարյան, նահատակները, հայրենիքի համար ընկածները բանակի մաս են։ Ես չեմ ասում բանակի մաս չեն, ոչ թե դրան նախորդ օրը, դրա հաջորդ օրը, միշտ։ Եվ իրենց հերոսությամբ է, որ նաև ամրացնում են ոգին, ամրացնում են կամքը, վճռականությունը, միասնականությունը։ Իմ ասացի իմաստը այլ է, տրամաբանությունը այլ է։ Իմ շեշտադրումը հետևյալն է. բոլոր օրերին տոն կամ հիշատակի այդ այցելությունները կան, վերցնել բանակի օրը առանձնացնել, իմ կարծիքով սխալ մոտեցում է։ Ինչու օրինակ Հանրապետության օրվան նախորդող օրը այդպիսի օր չէ, սեպտեմբերի 21-ին նախորդող օրը այդպիսի օր չէ, անկախության օրվան նախորդող։ Հասկանում եք, եթե մենք գնում ենք տարբերակով, որ մի այնպիսի օր լինի, որը հատուկ նվիրված լինի եւ այդ օրը հնարավորություն տրվի բոլորին ոչ միայն այցելելու, նաև միջոցառումների միջոցով արժևորելու, ինչպես վերնագիրն է, հիշատակի եւ խոնարհումի իրենց մոտեցումը հանրության կողմից բերելու առումով, ուրեմն չկապենք, եթե չենք կապում որևէ կոնկրետ ռազմական գործողության հետ, չկապենք նաև այն օրերի հետ, որոնք օրացույցում տոնական կամ հիշարժան օրեր են եւ որոնց պարագայում կամա թե ակամա, ուզենք թե չուզենք, տրադիցիայի ուժով այցելությունները կան։ Նաև սա է պատճառը, որ եթե անգամ նպատակը բանակի օրը նսեմացնելը չէ, ապա նաև շատ կարևոր է, որ չառանձնացնենք մեկը։ Նորից եմ կրկնում, բոլոր այս օրերին այցելությունները կան։ Ինչու եք ընտրել մեկ օրը։ Բայց 27-ին չկան։ 28-ին կա։ 28-ին կա, 21-ին սեպտեմբեր կա։ Հարցը ես կարծում եմ ընկալելի դարձավ, այսինքն այս տեսակետից պարոն Ռուբինյանն ասում է տրամաբանականը, մեր տրամաբանությունը սա, ես էլ ասում եմ, այդ տրամաբանությունը մեր համար ընդունելի չէ, որովհետև նորից եմ կրկնում, այդ տրամաբանությամբ բա այն մյուս օրերը էլի տոն, էլի պետականության կերտման նվիրված օրեր, էլի կամ զոհերի օրեր, հա, ասենք հայոց ցեղասպանության զոհերի օրն է, այդ ընթացքում էլ այս, այսինքն ինչի ենք առանձնացրել այս մեկը։ Բանակը մեր անվտանգության թիվ 1 երաշխավորն է, թեև ձեր կառավարության շրջանում ոնց որ թե չեք համարում ձևակերպեք հարցը, հետո ելույթով Չէ, հարց ձևակերպված է։ Շնորհակալ եմ։ Պարոն Մինասյան, տեսեք, նույն տրամաբանության մեջ ենք իրականում։ Հիմնական զեկուցողն էլ ասաց, եթե կլինեն որևէ օրեր, որը դուք առաջարկեք եւ հիմնավորումը կլինի ավելի ուժեղ, կդիտարկենք նաև այդ օրը, բայց դուք էլ ասացիք, բանակի օրվա հետ են կապված բոլոր մեր զոհերը, այս պաշտպանության, հայրենիքի պաշտպանության համար զոհվածները։ Հետևաբար մենք էլ հենց այդ տրամաբանության վրա ենք ընտրել հունվարի 27-ը, լրիվ այդ տրամաբանության մեջ է։ Չնայած պարոն Մինասյանը ինձ ընդհանրապես չի լսում այս ընթացքում։ Լսեցիք թե չէ, պարոն Մինասյան, չէ։ Շատ լավ։ Արձագանք եմ արել, իմ ասածը հակառակ չփաստարկեցիք, էլի։ Իմ ասածը սա է։ Պարոն Մինասյան, տեսեք, ես ասեմ նորից, որպեսզի տարընկալում չլինի։ Նայեք, դուք ասում եք, այո, մեր հայրենիքի համար ընկածները բոլորն էլ կապված են բանակի օրվա հետ։ Մենք էլ ենք այդ նույն տրամաբանությամբ ընտրել հունվարի 27-ը։ Չէ, ես դա չեմ ասել։ Չէ, Ժորժ ջան, ասել եմ մեր պետական, հստակեցնեմ, արձագանքի շրջանակում առավոտվան ժամը 9-ից այսօր ես նիստի եմ ու առավոտվան սենց հստակեցումներ անում։ Այս հարցը հետո ընդմիջում եմ հայտարարում գոնե 5 րոպե։ Հա, շատ, ես ավարտեցի։ Իմ ասածը պետականության կերտման նպատակով հայտարարված օրերը բոլորն էլ հավասարազոր են։ Ինչու հաղթանակի օրը հավասարազոր չի։ Հավասարազոր է, բայց ասեցիք, չէ։ Բա օրինակ ինչի չենք դիտարկում էդի կամ անկախության օրվան նախորդող օրը։ Պարոն Մինասյան։ Ուզում եմ ասել, մի առանձնացրեք եղած, հա։ Պարոն Մինասյան, մի վայրկյան էլի, պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան։ Չէ, իմ ասածը կամ դուք հատուկ պարոն Մինասյան, պարոն Մինասյան, ընկալեք իմ ասածն ինչ է։ Հարգելի գործընկերներ, մենք Ռուբինյանին հետ հարց տվել ենք, ինչու այսօրը, հիմա հարակից զեկուցողը պետք է ներկայացնի հանձնաժողովի, ըստ էության հանձնաժողովի դիրքորոշումը։ Հարակից զեկուցողը ինքը մտավ այս թեմայի մեջ, ես չէի մտել։ Դե, հիմա մի բան, ես ձեզ լավ չի ճանաչում դեռ, պարոն Մինասյան, դրա համար մտավ այս թեմայի մեջ, միշտ լավ ճանաչել չէր մտնի, խնդրեմ, տիկին Ղազարյան։ Հարակից զեկուցումս իրականում արել եմ եւ տեսեք, հիմնական զեկուցողը ներկայացրեց, եթե կա ձեր մոտ այլ օր, որը դուք ավելի հիմնավոր կներկայացնեք, ինչու ոչ հունվարի 27-ը, այլ մեկ այլ օր, դա եւս քննարկման առարկա կդառնա, այնպես որ այս առումով ասում եմ, այս փուլում եկեք կողմ քվեարկենք նախագծին։